ականատեսների վկայությամբ մեր պատգամավորների ովքեր մասնակից են եղել, Օրոն Մինասյանը եւ Նազարյան Եղամն են այդ հանձնաժողովում, պետաիրավական հանձնաժողովի նիստեր այսօր փակ քննարկում է եղել, խոսքը վերաբերում էր պարոն Եղիշե Կիրակոսյանի օրենքով լիազորություններ տալու օպերատիվ արձագանքելու միջազգային կազմակերպություններում, այդ հարցն են քննարկել առանց լրագրողների, առանց օգնականների, միայն պատգամավորներով։ Ինչ որ մի պահի արդեն կարծես թե նիստի վերջում լարվածություն է առաջացել խոսքու զրույց, և պարոն Վլադիմիր Վարդանյանը, հանձնաժողովի նախագահը, ձայնը բարձրացել է, սկսել է բարձր ձայնով ինչ որ բաներ ասել, պատգամավոր Մհեր Սահակյանն ասել է՝ մի գոռացեք, ձայնը մի բարձրացրեք, մի պահ Վարդանյան Վլադիմիրը պաուզա է տվել, իբրև կուլտուրական մարդ, բայց պաուզայից հետո երևի հիշել է, որ ինքը ԿՊԿ-ն պատգամավոր է, ավելի է բորբոքվել, լավ եմ անում, գոռում եմ, ում վրա ուզենամ կգոռամ, այսպես ձեռքը խփել է սեղանին, մերն էլ ձեռքը խփել է սեղանին, ասել է, չեք կարող գոռալ, և ըստ ականատեսների ինչ որ արդեն ոտքի են կանգնել, և Սահակյանի ներկայացմամբ իրեն թվացել է, թե ովան գալիս է դեպի իրեն հարվածելու, և ինքնապաշտպանական բնական մնացով ինքն է հարվածել։ Տաճ միջադեպ է իհարկե, ցավում եմ Օրոն Վարդանյանը վնասվածք է ստացել, տեղափոխվել է հիվանդանոց, բայց սենյակից դուրս գալու ժամանակ Օրոն Վարդանյանը ասել է, որ այնպես արեք, աղմուկ չբարձրանա, լրագրողները չիմանան, և երևի տեղափ գնացել է իր սենյակ, մերն էլ իջել է Հայաստան Դաշինքի խմբակցության սենյակ, բայց այդ պահին ըստ այլ ականատեսների հայտնվել է Անդրանիկ Քոչարյանը, և հեռախոսը չգիտեմ ում հանձնարարություններ տալ, ազգային ժողովի երկու մուտքերը փակեք, Սահակյանը դուրս չգա, ոստիկանություն կանչեք, և այդպես շարունակ։ Ես, որ եկա ազգային ժողով, արդեն իմացա միջադեպի մասին, Արտակ Մինասյանի սենյակում խոսում էինք և Մհեր Սահակյանն էր այնտեղ, որոշեցինք բարձրանալ փոխնախագահ, փոխոսնակ Ռուբին Ռուբինյանի սենյակ, հասկանալու թե ինչ վիճակ, ինչ կարելի անել, փորձում էինք հարցել միջադեպ առանց ավելորդ բաների, բայց հասի, որ ոստիկանությունը արդեն տեղեկացված է, ոստիկանությունը գեղավ Սահակյանի հետ նախնական գործողությունները կանի, հետո կտեսնենք, կմտածենք։ Վերադարձանք խմբակցուն, արդեն պարոն Մայանի սենյակում էին ոստիկանության ներկայությունները, մեկը համազգեստով ազգանուն այս պահին չեմ հիշի, մյուսները քաղաքացիական շորով 5-6 հոգի, խնդրեցին, որ կանչենք Սահակյանին, կանչեցինք Սահակյանին, ասեցին, որ ձերբակալված է, իրեն տեղափոխենք քնչական, պարոն Մինասյանին խնդրեցի, որ փաստաբան հրավիրի, որ փաստաբան ներկա լինի արդեն այնտեղ, և արդեն պատրաստվում էին տանել պարոն Սահակյանին, այդ ժամանակ խմբակցության սենյակ մտավ պարոն Ալեն Սիմոնյանը, բորբոքված, խիստ բորբոքված, ծեծել են պատգամավորին և այլ և այլս, այդ բորբոքված վիճակում ներս լսվեցին երևս 5-6-7 քաղաքացիական շորով ոստիկանության աշխատակիցներ, և տհաճ քաշքշելով Մհերին Սահակյան դուրս բերեցին Միջանցք։ Ես Միջանց դուրս չեկա, ես խաղաղ հանգիստ մարդ եմ, և տարել են Արաբկիրի ոստիկանություն, հիմա տեղեկացա, որ ընդեղ ավարտել են նախնական գործողությունները, և տանելու են Երևանի քնչական Ռուբեն Մելիքյանն, իբրև փաստաբան կմիանա այդ գործողություններին։ Ցավոք, բայց սա առաջին միջադեպը չէր, հա, պատգամավորների մասնակցությամբ, հիշում ենք, որ տեղի ունեցել եւս մեկ միջադեպ, այսպես գլխավոր դերակատարներում Սեսա Գաբրելյաններ եւ Վահագն Ալեքսանյանը, հա, երբ ծեցի այսպես էս կրտուկի միջադեպ եղավ, դրանից հետո մենք տեսանք, որ իրավապահ մարմինները չխառնվեցին։ Սա մեր իրականությունն է, այո, եղել է նման միջադեպեր, շատ ավելի գուցե վատ կարգի, ոստիկանությունը նման օպերատիվություն հանդես չի բերել, ես ուղղակի չգիտեմ, ըստ ականատեսների ասացի, որ Անդրանիկ Քոչարյանն է զանգարել այս ու այն կողմ և հանձնարարություններ տվել, նա որպես ինչ է ոստիկանությանը կամ ում էր հանձնարարություններ տալիս ազգային ժողովի մուտքերը, ելքերը փակել, ոստիկանություն կանչել և այլ, բայց սա մեր իրականությունն է, սա ԿՊԿ-ն իշխանության իրականությունն է։
Normal է։